Ողջունում եմ կառավարության հարգելի անդամներին։ Սենց մի հարց, մենք տեղյակ ենք, որ Չինաստանում կորոնավիրուսի այդ համաճարակի պատճառով բավականին լուրջ տնտեսական խնդիրներ են առաջանում և արդեն իսկ բազմաթիվ տնտեսագետներ, վերլուծաբաններ կանխատեսում են, որ հնարավոր է լինի ևս մեկ անգամ տնտեսական ճգնաժամ համաշխարհային առումով։ Այս պարագայում հարց, պատրաստենք մենք արդյոք այդպիսի զարգացումներին և ինչ ենք մտադիր անել, եթե հանկարծ այդ իրավիճակը ստեղծվի։ Շնորհակալություն։ Առողջապահության էկոնոմիկայի նախարար Տիգրան Խաչատրյանը կպատասխանի ձեր հարցին։ Ազգային ժողովի մեծարգոր նախագահ, հարգարժան նախագահություն, հարգելի պատգամավորներ, շնորհակալություն հարցի համար, պարոն Աբովյան։ Ճիշտ եք միանգամայն, որ աշխարհը մտահոգված է այն զարգացումներով, որոնք կան, բայց նաև կալավատեսություն են առումով, որ բոլոր հնարավոր իրավիճակները պետք է գտնվեն կառավարելիության գործիքների սահմաններում, կան տարբեր գնահատականներ, թե որքան կարող է լինել ուղղակի ազդեցություն Չինաստանի տնտեսության վրա այս կորոնավիրուսի հետ կապված իրավիճակի, մասնավորապես Bloomberg-ը ունի կանխատեսում, որ ի սկզբանե տարվա համար Չինաստանի տնտեսական աճի 6% մոտավորապես կանխատեսված մեծությունը հնարավոր է, որ 1/4-ով ավելի ցածր ցուցանիշ ունենա և գտնվի մոտավորապես 4.5% սահմաններում։ Դա նշանակում է, որ մի քանի ուղղություններ չինական տնտեսության մեջ կարող են հատկապես մեծ ազդեցություն կրել և այդպիսով նաև անուղղակի ազդեցություն թողնել աշխարհի մնացած տնտեսությունների վրա։ Այս պահին 3 հավանական ուղղություններ, որոնք կարող են ազդել Հայաստանի տնտեսության վրա, մոտավորապես, որոնք ունեն ուղղակի և անուղղակի ազդեցություն, հանգում են հետևյալ շրջանակին։ Չինաստանի տնտեսությունը համարվում է աշխարհում պղնձի սպառման մոտավորապես կեսը կլանող տնտեսություն։ Չինաստանում զբոսաշրջությունը դեպի աշխարհի այլ երկրներ համարվում է այդ տնտեսության հիմնական թվերից մեկը, զգալի քանակով մարդիկ են շրջագայում և համապատասխանաբար ծախսում, և Չինաստանը նաև աշխարհի նավթ արդյունաբերության վրա պահանջարկի տեսանկյունից մեծ ազդեցություն թողնող տնտեսություններից մեկն է, բայց բոլոր նշված զարգացումներով հանդերձ համաշխարհային տնտեսության վրա այդ ցուցանիշը մեծ ազդեցություն առայժմ թողնել չի կարող, և առավել ևս Հայաստանի տնտեսությունը, որ ուղղակիորեն, եթե մենք չափելու լինենք, կապ ունի միայն պղնձի արտադրության և արտահանման, մասնավորապես խտանյութերի արտահանման հատվածում, իր վրա մեծ չափով ազդեցություն կրել չի կարող։ Զբոսաշրջային առումով գիտեք նաև, որ Չինաստանից Հայաստան ժամանող զբոսաշրջիկները նորից մեծ տեսակարգ կշիռ ունեն, համապատասխանաբար ձեր հարցի ենթատեքստում ինչպիսի ռիսկեր կարող է առաջացնել Հայաստանի տնտեսության համար, մենք կարծում ենք, որ այս փուլում չկան այնպիսի հարցեր, որոնք կարող են ուղղակի մեծ չափով ազդեցություն թողնել մեր տնտեսական աճի կանխատեսումների վրա։ Եթե հարց լինի, կարող եմ լրացուցիչ պարզաբանել։ Արձագանք։ Այնուամենայնիվ, պարոն նախարար, եթե հաշվի առնենք վերջին օրերի միջազգային ֆոնդային բորսաների դինամիկան, իսկ ես համոզված եմ, որ դուք տեղյակ եք, որ բավականին մտահոգիչ է, և մինչև կորոնավիրուսի այս համաճարակի տարածում և չինական տնտեսության այդ լիխարատկայի սենց հա ձևակերպենք, կային նաև ազդակներ, խոսքը նրա մասին է, մենք այնուամենայնիվ ենթադրենք զարգացումը գնաց, հա, տնտեսական ինչ-որ ծանր զարգացում գնաց, մենք ունենք որոշակի, չգիտեմ, նախագծեր, պլան Ա, Բ, Ց, մենք ինչ ենք անել։ Մենք իրոք կարծում ենք, որ դա
դեռևս այն փուլում չէ հարցի, որ նման A, B կամ C տարբերակներ պետք է քննարկենք։ Իհարկե ժամանակի ընթացքում, եթե հասկանանք, թե որոնք կարող են լինել տնտեսության առանձին ոլորտների վրա հավանական մեծ ազդեցության հատվածները, կարձագանքենք նաև այդ հարցերի առնչությամբ։ Մենք գիտում ենք, որ դեռևս այդպիսի խորության խնդիր չկա, և Հայաստանի տնտեսական զարգացումները այսօր և առաջիկայում էապես այդ երևույթից ազդվել չեն կարող։ Շնորհակալ եմ։